Մենք իրար հետ ամեն ինչ կարանք անենք։ Նենց կարանք անենք, որ ստուդիան ուղղակի փակվի։ Հետո հետ կգնանք Զառայի մոտ։ Արի ասենք հոգի։ Բայց Զառան ի՞նչ խնդիր ունի ձեր ստուդիայի կամ քո հետ։ Զառայի թիմը շատ կարևոր պարային չեմպիոնատի պետք է մասնակցեր։ Սոնան գիտեր այդ չեմպիոնատի մասին։ Ու գիտեր, թե Զառայի համար ինչքան կարևոր է հաղթանակը։ Այնքան կարևոր էր, որ ես ուղղակի որոշեցի իմ թիմին չուղարկեմ այդ մրցույթին։ Հա լավ, ի՞նչ ես ղզիկացել։ Կանգնի միանգամից ասա, որ սիրում ես։ Որը կռլե գնա մեռի, արա։ Սա աղջիկը քեզնից դուխով դուրս եկա։ Տոպլը։ Սպասի։ Շատ լավ է։ Հենց այդ վերնագիրն էլ կդնենք։ Դուք ձեր կյանքում ոչ մի լուրջ բանի չեք հասնի, ոչ մի բանում չեք հաջողի, ապրես սիրունս։ Ես երկար վերլուծեցի ու հասկանում եմ, որ իմ նամակի քո մոտ հայտնվելը պատահական չէր։ Հանկարծ չկրկնվի անցած տարվա դեպքերը։ Ուրեմն լսեք։ Էս ինչ շատ է։ Արես աչոնները ոնց են ամեն օր գալի պարի ու ջանները չի բռնվում։ Որտեվ ձեր պես ժանգոտած չեն։ Դու իմ համար սիրուն պուձե, սիրում եմ քեզ, դու իմ արև, սիրով սրտանց, կռլե, ապեր։ Հորս արև շատ լավն էր։